Երբ Հիսուսը նայում էր մարդկանց, նրա աչքերն արցունքներով էին լցվում։ Մենք կարող ենք նայել Հիսուսի խաչին ամբոխի միջից, բայց Հիսուսը կանչում է մեզ նայել ամբոխին խաչի կողմից և տեսնել մարդկանց նրա աչքերով։ Նա իր ձեռքը դնում է մեր ուսին և հարցնում. Նայիր, տեսնում ես այն, ինչ ես եմ տեսնում։ Նա տեսնում է դժբախտ կանանց, հոգնած մարդկանց և տարապող երեխաների։ Տարապանքով լի և մեղքերով լի, քեզ եմ ես գալիս ով իմ տեր որմի։ Տարապանքով լի և մեղքերով լի, քեզ եմ ես գալիս ով իմ տեր որմի։ Ընդունիր հոգիս ով իմ տեր, ամոքիր հոգիս իմ տեր, բժշկիր հոգիս ով իմ տեր, սիրելիս։ Կընդունեմ, կընդունեմ միայն թե արի, կընդունեմ սիրելիս, սպասում եմ արի, կընդունեմ, կընդունեմ միայն թե արի, կընդունեմ որդիս, կանչում եմ արի, կընդունեմ հոգիդ որդիս, կամոգեմ հոգիդ որդիս, բժշկեմ հոգիդ որդիս, միայն թե արի, կընդունեմ հոգիդ որդիս, կամոգեմ հոգիդ որդիս, բժշկեմ հոգիդ որդիս, միայն թե արի։ Մարդկանցից ծեցված, անհույս մոլորված, քեզ եմ ես գալիս ով իմ տեր որմած։ Մարդկանցից ծեցված, անհույս մոլորված, քեզ եմ ես գալիս ով իմ տեր որմած։ Ընդունիր հոգիս ով իմ տեր, ամոքիր հոգիս իմ տեր, բժշկիր հոգիս ով իմ տեր, սիրելիս։ Կընդունեմ, կընդունեմ միայն թե արի, կընդունեմ սիրելիս, սպասում եմ արի, կընդունեմ, կընդունեմ միայն թե արի, կընդունեմ որդիս, կանչում եմ արի։ Պատմության հացվեք իմ որդու, մատանին դրեք մատին, կոշիկներ հացվեք ոտքին, կորած որդուս։ Պատմության հացվեք իմ որդու, մատանին դրեք մատին, կոշիկներ հացվեք ոտքին, կորած որդուս, կորած էր որդիս, գտնվեցա, մեռած էր որդիս, կենթանացա, կորած էր որդիս, գտնվեցա, մեռած էր որդիս, կենթանացա։ Կընդունեմ հոգիդ որդիս, կամոգեմ հոգիդ որդիս, բժշկեմ հոգիդ որդիս, միայն թե արի։ Կընդունեմ հոգիդ որդիս,
kem hokit vortis, ezhush kem hokit vortis. Mia intea